Գիտենք, որ Ախտոյան ընտանիքի հեռանալն են պահանջում բնակիչները։ Դուք միանում եք ոչ։ Այո։ Դե եթե ստեղ ենք, միանում ենք։ Լարված մթնոլորտ է այս պահին։ Չէ, շատ հանգիստ մթնոլորտ է, շատ ոչ մի կետ վիճաբանություն չկա, ժողովուրդը իրանց կամքն են ուզում արտահայտեն, հանգիստ ակցիա է, առանց խոչընդոտի, առանց մեկը մյուսին վիրավորելու, նորմալ է։ Իսկ առհասարակ գյուղում ինչպիսին է մթնոլորտը։ Նորմալ, նորմալ, ոչ մեկին, ոչ մեկին չի նեղացնում, սպասում ենք արդար դատավարությանը։ Հիմա ստեղից ուր եք գնալու, գնալու եք Մհեր Ախտոյանենց տուն, չգիտեմ։ Ոչ միտեղ չեն գնալու, գնանք ընդ տուն չկա, գնանք այդ տուն ինչ անենք, ապրող չկա, մարդ չկա, գնանք ինչի համար գնանք։ Չգիտեմ։ Դե ասում են հեռացել են։ Այսինքն, իսկ մինչև դեպքը այստեղ էին ընտանիքի անդամները իրենց, թե Մինչև դեպքը, այո։ Իսկ այս հավաքով մենակ ստեղով եք սահմանափակվելու։ Այո, այո, ճանապարհ չենք փակելու, ոչ մեկին չենք վիրավորել, խաղաղ ակցիա ենք անում։ Իսկ ինչ նպատակով։ Ասել եմ արդեն։ Շնորհակալություն։